Ամեն անգամ որ կու գամ ստեղ կխելարեմ։ Էս պաղ քարերից պաղ աչքերով վրես կքաշեք ու հարց կտաք։ Ինչի եմ եկել։ Եկել եմ ասեմ, որ Արցախը էլի մերն է։ Հայաստանին վտանգ չի սպառնա, որ դավաճանը պատժված է։ Բայց չէ։ Մենք ամեն անգամ աներեսի պես կու գանք ու կկայնենք, կնայենք ձեր աչքերի մեջ ու ներողություն կխնդրենք։ Չներեք մեզի, տղեկ։ Մենք արժանի չենք։ Մենք ոչ մենակ մեռնելուց, այլ նաև ապրելուց կվախենանք։ Ու ես ամեն անգամ արծիվներին նայելուց կզարմանամ, նապաստակներն ինչ են արիութ ծնել, կամ վախկոտներն ինչ են հերոս դաստիարակել։ Ուրեմն սուտ է։ Էս ամեն ինչը սուտ է։ Էս աշխարհը ստի վրա է կառուցած։ Մեր պատմությունը սուտ է։ Ձև, ձևականություն։ Մենք մեր առիթները զինվորի կենացը խմելով կսկսենք։ Բայց ոչ թե որ զինվորը մերն է, այլ որովհետև ձևն է այդպես։ Փողոցում որ եկեղեցական կտեսնենք, կվազենք, օրհնություն կխնդրենք։ Բայց ինտերնետում եկեղեցական կհայհոյենք։ Մենք գլուխ կգովանք, որ անկախ հայրենիք ունենք, բայց անկախության ու անվտանգության համար հեչ բան չենք անում։ Մենք կսենք, որ մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, բայց չգիտենք ինչ կպահանջե քրիստոնեությունը։ Մենք մենակ տոնական օրերին եկեղեցի կերթանք, իրար գլուխ կջարդենք, որ մոմ վերցնենք։ Պատերազմի օրերին արցախցու համար օգնություն կհավաքենք։ Բայց թուրքից մազապուրծ եղած նույն արցախցիների համար տների վարձերը կտասնապատկենք։ Լավ ապրելու համար Հայաստանից կերթանք, բայց մեռնելուց կսենք մեզի մեր հայրենիքում թաղեք։ Էս հայրենիքը գերեզմանոց է։ Ազգի հերոսները պատերազմ կհաղթեն։ Թուրքի գյուլից ու դատից կփրկվին, բայց մենք իրանց ծնած հողի մեջ իրանց կդատենք ու կսպանենք։ Մենք մեր երեխեքի անունները հերոսների անուններ կդնենք, բայց հերոսապատում ջախջախողի դեմ գլուխ կխոնարհենք։ Չներեք մեզի, տղեկ։ Պատերազմի դաշտում առանց թուրքի գյուլից վախենալու դուք իրար թիկունք կպահեիք։ Իսկ մենք ստեղ խաղաղության մեջ իրար թիկունքից կզարկենք։ Չենք համախմբվի, տղեկ։ Ամբողջ օրը փրկություն կխնդրենք, բայց ոչ թե սրտանց կուզենք, այլ ձևը այդպես է։ Փրկվել դուք կուզեիք, փրկել դուք կուզեիք։ Իսկ մենք չէ, չներեք մեզի, տղեկ։ Դուք չէ վախեցաք, հանուն հայրենիքի զոհվաք։ Իսկ մենք ստեղ միլիցուց ու կալանքից կվախենանք։